Բարձր ձեզ հարգելի հերոստատի դողներ, իմ հյուրն է Արցախի նախագահի խորհրդական սփյուրքի հարցերով, հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Ազատույի Սիմոնյանը։ Բարձր ձեզ տիկին Սիմոնյան, սիմոնյան շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ա տիկին Սիմոնյան, ձեր Facebook-ի էջը ուսումնասիրելուց հետո པարզ զի դառնում, որ Արցախում բավականին հետաքրքիր ցրագրեր են իրականացում հենց սփյուրքի աջակցությամբ, սփյուրքի ճանկերով, բայց մի ժամանակ տպավորություն կար թե Ես Սփյուռքում, եւ, և Հայաստանում եւ Արցախում ընդհանուր արմամբ հուսահատության էպիսի մի զգացում կա եւ դումում եմ թե Սփյուռքն էլ արդեն հնարավոր է որ Արցախում ղակինի պես նման ծավալով ծրագրեր չիրականացներ։ Հիմա ինչписին է Սփյուռքի եւ Արցախի կապը։ հետopatերազման շրջանում մենք իհարկե շատ կարճ ժամանակ՝ ի պատիվ մեր ազգի եւ Սփյուռքայության եւ նաեւ Արցախայության կարողացանք կարճ ժամանակաշրջանում այսպեսас տևակոխել այդ շոկային իդ պատերազմյան շոկը եւ անցնել մեր բնականոն հունին եւ այսօր պատերազմից գրեթե 8 ամիս անց մենք կարող ենք արձանագրել որ սփյուրքը կարծես թե դուրս է եկել այն տագնապից որն ունենինք բոլորով արցախի ապագայի ճակատագրի մասով եւ այդ տագնապից առաջին օրինակին սփյուրքին եւ մեզ բոլորին հանել են այն 100.000 հայորտիները 100.000-ից ավել որոնք այս պահին եւ պատերազմի ավարտից ամիջապես հետո վերադարձել են ինձ հայերենի բնակավայրեր, ապրում են ինձ հայերենի գյուղերում ու քաղաքներում եւ շարունակում են իրենց կյանքը ինձ սեփական հայրենիքում ու հողում։ Սա հիմնական արհավածանը ն նրա, որ Արցախը շարունակում է լինել ապրել և առաջ առաջ գնալ եւ այս դժվար վիճակից այս ցանը հարվածելու նորից փորձում է ոդկի կաննել։ Ես միշտ փորձում եմ սա ասել, պետք է ասեմ, այստեղ նաեւ Դերզորի Անապատի է։ Մենք պատերազմի օրերին եւ պատերազմից հետո զինատարների կնքումից հետո մենք հասանք նրան, որ կարծես թե այնպիսի տប្បալություն էր, որ կրկին հայազգը անում է Դերզորի Անապատով։ Դերզորի Անապատիերը վերածվել Շամյանի եւ է քաշաթագի շուրջանի մեր ճանապարները որոնք մեծ քանակությամբ արցախցիներ կամ իրենց ընտանիքներ դուրս են գալիս այ իրենց բնակավայրերից բայց մենք ամիջապես այդ օտոպատրիազմի ավարտից ընդհանրապես 10-15 գորվանթացում գրանցեցինք այդ վերադարձը նույն այդ մարտկանց։ Նորից իրենք այդ ճանապարհը անցնելով այդ վերադարձը այնց հայանի բնակավայրեր եւ այսօր փաստացիորեն մենք 105.000-ից ավելի արցախի հարաբեջյան բնակիշներ ունենք, այսինքն մեր քաղաքացիները ապրում են իրենց հողում։ Իհարկե ունենք տեղանց բնակիշներ, որոնց մեծ մասը, մի մասը ապրում է հայաստանի հարաբեջյան տարբեր քաղաքներում եւ գյուղերում բայց այն ամենիվ արցախի բնակչության 80%-ից ավելին այսօր ապրում է արցախում։ Սա այն փաստն է, սա այն օրինակն է, որ պետք է ամբողջ ազգին հայությանը ոգի կանգնեցնի եւ ունենanak մեկ նպատակ՝ արցախցում պահել արցախը։ Սա պետք է լինի համազգային համար մեկ գերնպատակը։ Սրանից բխող ալ ծրագրեր պետք է կատարի եւ Հայաստանի վարչությունը եւ արցախի կառավարությունը եւ ամբողջ հայ ազգը իր ծյուրքով հանդերց։ Ինչ անենք որ Արցախցին շարունակի ապրել Արցախում, ինչ անենք, որ տեղանաված արցախցիները օր առ օր վերադառնան Արցախ եւ իրենց ապագան կապեն իրենց հողի հետ։ Սա մեր համար մեկ քննիրն է, որ մենք այսօր ունենք եւ բարեբախտաբար կարող եմ ասել, որ Սփյուռքը արդեն սկսել է դուրս գալ այս այսպես ասած շոկից եւ անցնել կոնկրետ գործողությունների։ Իհարկե դրան նպաստումն ա նաեւ Արցախի կառավարության կողմից Սփյուրքի տարբեր համայնքներին հոգեւոր առաջնորդներին, թեմերին, թեմակալ մարմիններին ուղարկվող եւ անթատ կապի մեջ նող այն ծրագրերը, որ եկեք յյուղ արյուղ մենք լուծենք ծրագրեր։ Լուծենք որովե յյուղի զմաղվածության ծրագիր, եկեք սեփական եկամուտ ունենալու ծրագիր, ստեղծենք նոր աշխատատեղեր, ապա ովենք դրամատագարման հարց եւ այսպես։ Ընդհանուր թարմ օրինակ օրեր առաջ Գերմանիայի թեմի առաջնորդներ Արցախում եւ Հայաստանում եւ Գերմանիայի թեմը մի քանի օր առաջ կար կ արդեն իսկ միջոցներով հովանավորեց Մարտունի քաղաքի մի մասի դրամատագարման հարցի լուծումը եւ այսօր մի քանի օրից Մարտուրին ունենալու է իշխյուրը պետք է նշեմ ռուսահայ համայնքին որը բավականին ակտիվ է նաեւ պատեազմյան շրջանում գրիմի հայ համայնքը կրասնոդարի հայ համայնքը սոչիի հայ համայնքը որոնք թիրախավորված իմ առաջարկով անցել են Բերտաձուրի շրջանի կամ այսպես ասած Շուշիի շրջանի մնացած 4 գյուղերի զարգացման ծրագրին։ Ես պետք է էստեղ դիմեմ բոլորին, որ սիրելիներս, մենք ունենք Շուշիի շրջան հասկացությունը եւ Շուշիի շրջանում այսպային կա 4 հայկական հայաբնակյուղ, որը հայկական իշխանության տիարապետության տակ է եւ մեր գյուղերն են այդտեղ։ Այդ 4 գյուղերում ապրում են հայեր եւ վերաբնակեցվածներ և նախկին բնակիշներ, որոնք շարունակում են իրենց կյանքը կապել այդտեղ։ Այս գյուղերին պետք է առաջնար հետ ուշադրություն դարձնել։ Վերդաձորի շրջանը, Շուշի շրջանը նաև ունեն ռազմավարական նշանակություն։ Արցախ հայաստանի կապող ճանապարհի առաջին բնակավայրերն են սրանք, եւ այստեղ պետք է ունենանք մեծականակ բնակիշներ, հզոր զարգացած համայնքներ, իգնակարաման լավ մարմիններ եւ աճող գյուղ, գյուղական համայնք, որը կարող է ունենալ սեփական եկամուտը, սեփական ծրագերը եւ այստեղ պետք է անել շեշտադրում։ Իմ վերջերս վերջի մեկ-երկու ամսվա ընթացքում իմ հիմնական ըստ զրույցի թեմա սփյուրքայության հետ եղել է աշ 4 ձուղերը եւ կարող եմ ասել ունեն խոշոր ձերբերումներ արդեն մենք կարողացել ենք ապավել աշ 4 ձուղերի անասնագլխահանակի պահանջված անասնագլխահանակի մի մասը տրամադրելով նվիրատվության միջոցով ձյուղացիներին որոնք սպաղվում ունենան սեփական եւ կամոդե ունենան զբաղмун իրենց հայերենի ողում եւ դուրս չգան այդ իրենց ձյուղերից ես նույնիսկ պետք է ասեմ որ շուշի վերադառնալու ամենակարճ ճանապարը շուշիին վերatirելու ամենա Ընդհանրවත් տարբերակը այս չորս գյուղերի հզորացումն է, զարգացումն է եւ վերաբնակեցումն է։ Ընդհանուր առմամբ այդ ծրագրերը, որ իրականացվում են թե սփյուրքիների ինտերակտիվություններով կամ ուղիղ աջակցությամբ, որ ոլորտներին են վերաբերում։ Հիմնականում կրթամշակութային հաստատությունների զարգացման կամ գույքային ձեռբերման կամ թումո կենտրոններ կամ IT-ալ այդ տեխնոպարկեր տեխնոպարկերի <tihno -parkierie> հաշգած ունենք, աթեսա աշխատանոցների հաշգած ունենք, որոնք երեխաները պետք է սկսեն տեխնիկական կրթություն ստանալ եւ, և ձերբերեն հմտություններ։ Այդտեղ է որ սյուրքը նաեւ հետաքչունի եւ ներդրումներ է անում, ունենք մանկապարտեզների մեծ խնդիր ամբողջ Արարսախով մանկապարտեզների գույքային եւ շենքային պայմանների խնդիր, որտեղ նույնպես համայնքները եւ անհատ բարեգործներ նույնպես ակտիվ են եւ աջակցում են այդ հարցում։ Եվ իհարկե ինչպես նշեցի գյուատնտեսական կամ համայնքային զարգացման ծրագիրը, դա կլինի գյուատնտեսական նշանակության պարագաների անասնագրականի փոխանցում, այս տեսակ ծրագրերում են որը սպային սփյուրքը բավականին իներակտիվություն ցուցաբերում է։ Մի ժամանակ միջև պատերազմի այսպիսի մի հետաքրքիր շարժում էր սկսվել, եթե կարելի այդպես անվանել, որ բազ նո բազմաթիվ հայինադարձներ նաև որոշում են հենց Արցախում հաստատվել։ Ինց հետաքրքիր է թե պատերազմից հետո հա 8 ամիս անց ինչ վիճակ է կան մարդիկ, որոնք ելի պատրաստական են կամ ցանկանում ծանկ, են հաստատվել Արցախում։ Էսպայենքան իարگە դերևս այնա դարձներ, որոնք այնտեղ ապրում են, են Արցախում կամ ժամանակավորապես գործունեություն ծավալում, բայց դա այդ ժամանակավորապես պատերազմի ավարտից ոչ ոք է, արդեն 8-ին ամիս և իհարկե ես կարծում եմ որ պետք է այդ տենդենսը չդադարի չդ եւ մենք պետք է նաեւ այդ քարոշչունն անենք նախ ներհայկական շրջանակում եւ ապա միջազգային հարաբերություն որ Արցախը անվտանգ է եւ ապա ով այնտեղ շարունակում է կյանքը եւ մարդիկ շարունակում են այս են, առուրը բնականոն աշխատանքը իհարկե կան բազում հարցեր բայց ես կարծում եմ որ այդ բազում հարցերից մեր դանդաղումը մեր վերապահումները կարող են միայն ու միայն նպաստել հակառակորդի ծրագրերի գործադրմանը։ Մենք պետք է մեր ուղին ընտրենք, մեր տակտիկան այսպես ասած ունենանք եւ երբեք դա չպիտի ինչ որ ձևով մանիպուլացվի հակառակորդի ուարկած խարوشական թեզերի արդյունքում։ Այսինքն այն որ Արցախը անվտանգ է, դա փաստ է, բայց այն որ Արցախի անվտանգության մասին տարբեր զրույցներ են տեղի ունենում, դա նաեւ հակառակորդի կողմից արված խարوشական թեզեր է։ Եվ դա նպաստում է, որ մենք կարողանանք այնպեսի դրամատուրգությունների ստեղծման, որ մարդիկ փորձեն իրենց ապագան չկապել Արցախի հետ։ Սա է, որ վտանգերանից ներառում եւ մենք օր օրի ինչքան շատ է շատ մարդ է գնում Արցախ, օրի ինչքան հայաստանից կամ Սփյուռքից մարդ է այցելում Արցախ, դա նախ եւ առաջ Արցախցիների մոտ ստեղծում է մեծ բարոյահոգեբանական աջակցության տպավորություն։ Այսօր առաջի բանը, որ ես կասեմ, պետք է Արցախցերին, դա բարոյապես Արցախցիների կողքին լինելն է։ Իրենց այդ կապեր հաստատելն է, շփվելն է, այցելելն է, փոխայցելություններ կազմակերպելն է։ Արցախը Հայաստանից եւ հայությունից չկտրելուն միտված ծրագրեր անելն է։ Մենք գիտենք, որ Տշնամին իարքե դրան է միտում տանում մեր մեր կյանքը փորձում այդ ունի մեջ դնել եւ դրան հակառակ պետքա ես կարծում եմ շարասյուններ լինեն դեպի արցախ մուտքի արցախ մտնելու համար պետքա շարասյուններ լինեն եւ մարդիկ պետք է հետ քանգնեն արցախ մտնելու համար պետք է արցախում հայոցյան թիվը անընդհատ աճի եւ այս ቱրիստական շրջանը ավելի շատ լավ առիթ է որ մենք անընդհատ գնանք եւ գանք, գանք արցախ ու կապեր հաստատենք որովհետեւ Սամի փակուղային տրամադրություն է ստեղծված Հակարակորթի կողմից, որտեղ բացվում են հարցեր անվտանգության և ստատուսի ապագայի մասին, եւ այդ հարցերը տանում են մեզ դեպի փակուղի։ Այդ անորոշություն, անորոշության մասին խոսենք, և, նաև կար այսպեսի հա, կարծիք, որ մենք չգիտենք թե հետո ինչ է լինելու։ Այն ինչու է այդտեղ ներդրում անենք, ինչու է այդտեղ գումար ողարկենք այդարձ ինձեն են, են շատ տալիս ես այդ հարցին մեկ պատասխան ունեմ որ դա ճշնամու սարկած փակուղին է իհարկե մեզ պատային միջավիճակի արչիվ են կանգնացրել իհարկե այդ հարցի պատասխանը ես իմ տեղում չեմ կարող տալ որ, որ որն է արցախի ստատուսը կամ այլ դա մեծ բանակցային գործընթացի երկառատեվ դիվանագիտական աշխատանքի եւ միջազգային մակարդակում քննարկումների բարձ է, բայց դրա պատասխանը մեկ բառ չէ։ Արցախում ապրում է Արցախի բնակչության 90%-ից ավելին։ Արցախում ապրում է 100.000-ից ավել մարդ։ Հիմա մարդը ունի արժեք է եւ այդպես է մեր Համադուրյան բանկում մարդը արժեք է։ Եթե մարդը արժեք է, մենք այդ մարդկանց ապագան այդտեղ հողի վրա կառուցելու համար պետք է անենք ամեն ինչ։ Այստեղ առաջնայինը մարդն է, որը որոշել է իր կյանքը կապել այդ հողի հետ։ Ուրեմն ովենք ես, դուք, մյուս եւ մյուսը, որ որոշենք այդ մարտը այդ ապրիլը չի ապրի։ Անձնական որոշման մակարդակում նա այդ է ապրում։ Ինչ պիտի անենք մենք, պետք է կանգնենք իր կողքին։ Ինչպես բոլոր հնարավոր միջոցներով։ Դա կլինի նյութական, դա կլինի բարոյական, դա կլինի ֆինանսական, թե դա կլինի ֆիզիկական։ Ես դիմում եմ շատ շատ այն, ասում եմ խնդրում եմ եկ, եկեք ամ 1 ամիս, մի քանի օր ապրեք Արցախում։ Եկեք Արցախի այսօր համայն Արցախում չկա երկեսամ ոչ ցամանային հատված կամ ոչ զամանավեր մեծ բնակավայր։ Եկեք ցանկացած բնակավայրում շփվեք բարձ Արցախցիների հետ եւ հասկացեք իրանք հոգսն ու մտահոգությունը։ Կիսեք դա առվազն մի քանի օր, եթե ոչ ամիսներ ու տարիներ։ Եվ դուք հասկանաք, որ Արցախն ունի ապագա, որտեւ այդտեղ ապրող մարդիկ ապրում են այդ նպատակով, ոչ թե այդ հույսով, այլ այդ նպատակով։ Ինչ պետք է անենք, որ այս նպատակը ամրապնդվի եւ երբեք չձախողվի, այստեղ ունի անելիկ յուրաքանչյուր հայ այթում սպյուրքայ։ Սա է որ մենք պետք է բացադրենք մեր առնահակիցներին։ Այո, շատ դժվար է, շատ հուզական միջավայր է։ Շատ նյարդային միջավայրի մեջ ենք այսօր բոլորս ապրում, շատ բաներից ունենք հարցեր, արցականներ, հիաստափություններ, տագնապներ, բայց մենք պետք է հասկանանք, մենք չենք կարող այս տագնապային իրավիճակը երկարատև ընթացքում պահպանել, որտեղ դրանից ուժումը Արցախի հանրապետությունը դայստ ուժումը Արցախի հայաբնակ հատվածը Արցախի հայությունը եւ մարտիկ փորձում Իրանք էլ իրans մեջ էլ է դա կասկածկացում եւ իրանք փորձում են իրենց այդ կասկածները արդեն տանում է դեպի պասիվություն եւ բացակայ միջավայր որը ես պայն հակացուցված է Արցախին Շնորհակալություն տիկին Սիմոնյան՝ ինձ հարցերին պատասխանելու համար Հարգելի հերոստատտողներ, ես հիշեցնեմ ես ես իմ հյուրներ Արցախի նախագահի խորհրդական Սփյուրքի հartzերով հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Ազատույի Սիմոնյանը, լավ մնացեք կհանդիպենք։